Երկու հարց որ դեռ շտապում են հակարծած, երկու հարց։ Հարցը լիմանությունների մասով, եթե դուք նախորդ իսկ հայտարարեցիք, որ դուք Այն իշխանությունը, որի քաղաքականությունը վերեց պատերազմին, աղետալի հետևանքներից մեկունենք գերիներ, ու այդ հարցը դեռ չլուծված, կարո՞ղ է այդ իշխանությունը այդպիսի շտկումներ անել։ Ես ձեր գնահատականների հետ համաձայն չեմ։ Ես գնահատական չտվեցի, ես ասի պատերազմը։ Այն իշխանությունը, որ բերեց պատերազմի եւ այլն եւ այլն, ձեր գնահատականի հետ համաձայն չեմ։ Եվ երկրորդ հարցի վերաբերյալ ես շատ մանրամասն այսօր անդրադարձել եմ նիստերի ժամանակ։ Կարող եք ուղղակի կոչել այն, ինչ որ ասել եմ։ Գերիներին չպետք է վերադարձնեն հարցերը լուծեն, նոր խոսեն որոշակի շտկումներ։ Դուք ուշադիր լսել եք ինչ եմ այսօր խոսել։ Ես ձեզ հարցնում եմ։ Իհարկե առաջին քայլը պետք է լինի գերիների եւ հումանիտար այս կարեւոր հարցի շուտապույտ լուծումը։ Առանց որևէ նախապայմանների։ Շնորհակալություն, տեսնում եք։ Պատերազմի օրերին նրանք հետ էին քաչելիս։ Իսրայելի դեսպանի մասին խոսեք, պան Այվազյան։